Բարև ձեզ։ 80-ական թվականներին գիտնականները աշխատում էին շատ կարևոր ստրատեգիական, ռազմական ստրատեգիական պրոյեկտի վրա։ Իրանց նպատակը նաև որպեսզի ստեղծեին այնպիսի համակարգ, որ հնարավորություն տար տարբեր կետերի, տարբեր շտաբերին, տարբեր գիտնականներին, տարբեր, չգիտեմ, ռազմական գեներալներին իրար հետ խոսալ։ Բայց մի հատ կարևոր կետ կար, որ այդ համակարգը պետք է շարունակել աշխատել պատերազմի ժամանակ, այսինքն նույնիսկ եթե որոշ կետեր պայթեին, անջատվեին եւ այլն, այդ համակարգը պետք է շարունակել աշխատել։ Այսինքն ինքը պետք է լինել, ինչպես անգլերեն են ասում, fault tolerant, այսինքն ինքը պետք է լինել դիմացկոտ, հա, ինքը պետք է դիմանար խնդիրներին, նույնիսկ եթե մի մասը այդ համակարգի կորչեր, մնացած համակարգը պետք է կարողանար շարունակել աշխատել։ Ուրեմն ինչպես իրանք դա արեցին։ Ուրեմն իրանք վերցրեցին լիքը համակարգիչներ եւ կպցրեցին իրար լարերով։ Ամեն համակարգը չէր կպած բոլոր մնացած համակարգներին, այլ ինչ որ մի քանակի, ինչ որ հարևան համակարգներին։ Եվ քանի որ ամեն համակարգը ուներ ինչ որ մի քանակի հարևան համակարգ, տենց ստեղծվեց մի հատ ցած։ Ամեն համակարգը ունի մի հասցե։ Եվ միտքը նրանում էր, որ եթե ամեն համակարգը ունի մի հասցե եւ մենք գիտենք այդ հասցեն, ապա ցանկացած համակարգը կարող է ուղարկի ինֆորմացիա ցանկացած ուրիշ համակարգին այդ հասցեով, բայց ինչպես է հասնում մի կետից մյուս կետ, այսպես ասած A-ից B կետ։ Դա անցնում է այն մյուս կետերի միջոցով, մյուս համակարգների միջոցով։ Այսինքն մի համակարգից այդ ինֆորմացիան գնում է մյուսին, հետո մյուսը մյուսին եւ այդպես մի տեսակ պաստ տալով իրար, նա հասնում է տեղ։ Եվ միտքը նրանում էր, որ եթե ճանապարհին որևէ համակարգ վարի գնար, թե տրակեր, թե ուղակի անջատեր, թե լույսերը գնային, թե որևէ խնդիր առաջանար, այդ փաթեթը ուղակի կընտրեր ուրիշ ճանապարհ, հա, ուրիշ ճանապարհով կհասներ տեղ։ Իրականում փաթեթը ինքը չի որոշում ճանապարհը, իրականում որոշում են հենց այդ համակարգները, այսինքն ամեն անգամ համակարգը ինչ որ փաթեթ ստանում է, նա որոշում է, որ հարևանին նա ուղարկի, հետո այդ հարևանը որոշում է, որ հարևանին ուղարկի, եւ այն եւ այն, միշտ նա հասնում է տեղ։ Այդ որոշումը, թե ուր ուղարկի փաթեթը, կոչվում է routing, okay, routing-ը նշանակում է, ես փաթեթ ստացա, հիմա որ իմ հարևաններին դեպի ուղարկեմ, որպեսզի հետո ինքը ուղարկի եւ վերջում հասնի տեղ։ Հիմա նեն ստացվեց, որ դա ստացավ անուն, այս ամբողջ համակարգը ստացավ անուն, որը կոչվում է internet։ Այսինքն internet-ը ինքը ընդհանրապես դա մի համակարգ է, որը հնարավորություն է տալիս մի կետից ուրիշ տեղ ուղարկել ինֆորմացիա։ Քանի որ իհարկե մենք գիտենք այդ համակարգների հասցեները։ Երբ որ ինֆորմացիա փաթեթավորված ուղարկվում է կամ անցնում է ինտերնետով մի կետից ուրիշ կետ, ընթացքում նա կարող է կորչի։ Ինչու՞։ Դե պատկերացրեք, նա օրինակ հայտնվում է մի հատ համակարգի մեջ ճանապարհին, որը հենց այդ պահին անջատվում է։ Կամ ինչ որ լարի միջոցով է նա անցնում, որը կտրվում է։ Okay, դա կարող է լինել։ Այսինքն հնարավոր է, որ մի փաթեթը, որը ուղարկվում է մի կետից ուրիշ կետ, ճանապարհին կորչի։ Ինչպես կարելի է լուծել այդ խնդիրը։ Նախևաճ մենք պետք է հասկանանք, արժի լուծել այդ խնդիրը, թե չէ։ Պատկերացեք, email ենք ուղարկում, եւ email-ը բավական երկար է։ Եկեք այնքան մեծ պատկերացնենք, որ այդ email-ը իրականում պետք է կտրտեն մաս-մաս եւ ուղարկել առանձին փաթեթներով, եւ ասենք 5 հատ փաթեթ է գնում, որից մի քանիսը ուղղակի չեն հասնում, կորչում են ճանապարհին։ Եվ հետո ուրեմն այն մարդը, ում դուք ուղարկել եք, բացում է email-ը, փորձում է կարդալ, տեսնում է, ասենք, մեջտեղի մասը ուղղակի չկա, դադարք է։ Այդպես չի լինի, չէ՞։ Ուրեմն պետք է լուծում, որպեսզի օրինակ մենք կարողանանք ուղարկենք email եւ հստակ իմանանք, որ email-ը տեղ է հասել։ Ուրեմն ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն կա մոտեցում, որը կոչվում է TCP protocol, հա, TCP։ TCP-ն ինչպես է աշխատում։ Ուրեմն երբ որ մարդ ճանապարհորդում է, դուք մեկ-մեկ ասում եք, խնդրում եմ, երբ որ տեղ հասնեք, մեզ ագահարեք, որ իմանանք տեղ հասակ ու ամեն ինչ լավ է, չէ՞։ Դա TCP-ն է։ Այսինքն TCP-ն ոնց է աշխատում։ Երբ որ մենք ուրեմն մի կետից ուրիշ կետ ուղարկում ենք փաթեթ, մենք սպասում ենք, որ ուրեմն այդ կետը, որտեղ որ ինքը հասնում է, մեզ հետ կուղարկի մի հատ ուրիշ փաթեթ պատասխան, որը ասում է, ես ուղարկած փաթեթը ստացա, ամեն ինչ լավ է, շատ շնորհակալ եմ։
Okay. Եվ եթե մենք ինչ-որ ժամանակի պատոհանի մեջ մենք չստանանք այդ պատասխանը, կարելի է ենթադրել, որ նա կորավ ճանապարհին, ինչ-որ խնդիր առաջացավ, եւ մենք նորից այդ փաթեթը ուղարկենք եւ անդադար ուղարկենք, միջև ինքը ոնց որ տեղ հասնի։ TCP-ն մոտավորապես այդպես է աշխատում եւ հնարավորություն է տալիս, որ մենք հստակ իմանանք, որ այն ինֆորմացիան, որը որ մի կետից ուրիշ կետ ուղարկում ենք, իրոք տեղ հասել է։ Նաև կա UDP, որը ուրիշ մի մոտեցում է, որը ասում է, ես ուղարկում եմ ինֆորմացիան, բայց չեմ սպասելու, որ այդ ոնց որ հետ ինֆորմացիան գա ու հստակ իմանամ որտեղը, որովհետև եթե կորչի մի փաթեթ կամ երկու փաթեթ ճանապարհին, դա օքեյ է, ասենք աշխարհը չի փլվի դրա պատճառով։ Դա հիմնականում օգտագործվում է այն ժամանակ, երբ որ մենք stream ենք անում, օրինակ վիդեո երբ որ նայում ենք, չէ՞։ Դե վիդեոն ի՞նչ է, վիդեոն է ֆինսպի բաղկացած ձայնից եւ նկարներից, չէ՞, frame-երից, այսպես ասած։ Երբ որ մենք նայում ենք ու այդ նկարները մեզ ուղարկում է, ասենք ինտերնետի միջոցով, ասենք թե YouTube-ի համակարգչից, դա գալիս հասնում է եւ մտնում է մեր համակարգչին եւ նկարվում է էկրանի վրա։ Երբ որ դա գալիս է, եթե ինչ-որ մի նկար ճանապարհին կորչի, մենք չենք կանգնացնելու ամեն ինչ, ասելու ենք, հոպ, մի ոպե, էլ ավելորդ ինչ-որ նկար չեմ ուղարկելու, միջև ես հստակ չի իմանանք, որ կա, համ վիդյոն կկանգնի, համ էլ հետո ինչ։ Եթե մի ֆրեյմ բաց թողենք, մենք չենք նկատի, որ կինոնց էս ղռալ են գնում ու մի նկար չլինի մեջտեղում, հետո ինչ, հա, չարժի ամեն ինչ կանգնացնել, ասելու մի ոպե բաժար, բաժար, պտի այդ մի հատ այդ նկարը լրացնել, այդքան է կարևոր չի, կարելի է ղռալ են գնալ ու շարնակել կինոն նայել։ Այսինքն դեպքեր կան, երբ կարևոր է, որ փաթեթը իրոք հասնի տեղ, այդ ժամանակ մենք օգտագործում ենք TCP, իսկ այն ժամանակ, երբ որ մենք անպայման չի, որ ամեն փաթեթը հասնի տեղ, ու մենք չենք ուզում կանգնացնենք մեր ուղարկելը մի կամ երկու փաթեթի հաշվին, այդ ժամանակ մենք օգտագործում ենք UDP հիմնականում, երբ որ մենք ուղարկում ենք, ասենք, ձայն կամ վիդեո կամ streaming անելու ժամանակ, կարճ ասած։ Հիմա ձեզ այդպեսի դեպք պատահելա, երբ որ ուրեմն ձեր ընկերը ուղարկում է ինչ-որ մի ֆայլ, որ դուք փորձում եք բացել, բայց չի ստացվում։ Ինչ շատ է դա եղել։ Եվ հիմնականում դա եղել է այն պատճառով, որ ուրեմն այդ ֆայլը ստեղծվել է ինչ-որ ուրիշ ծրագրով, որը ես չունեմ իմ համակարգչի վրա, եւ հետեւաբար ես չեմ կարող տեսնեմ, չեմ կարող բացեմ, որտեղ այդ ծրագիրը չունեմ, որ բացեմ։ Ու կարողա նույնիսկ այդ ծրագիրը իմ operating system-ի համար նույնիսկ գոյություն չունի, հա։ Ինտերնետը ուրեմն երբ որ նոր սկսեցին օգտագործել, այդ խնդիրը, հենց այդ խնդիրը կար, այսինքն հերիք չէր, որ ինֆորմացիան ուղարկում իրար։ Okay, շատ լավ, AIDS-B կարող ենք ուղարկենք, okay, TCP-ով մենք կարող ենք հստակ իմանանք, որ AIDS-B իրոք հասնում է տեղ, լավ, դա լավ։ Okay, բայց ինչ ինֆորմացիա, ինչ տեսքի է այդ ինֆորմացիա։ Այդ ինֆորմացիան վերջապես ուղղակի 0-ներ եւ 1-եր են, որոնք որ հետո ինչ-որ մի պահ պետք է նկարվեն էկրանի վրա։ Բայց ծրագիրը պետք դրա համար, այդ ծրագիրը պետք է հասկանա այդ ինֆորմացիան, որպեսզի նկարի։ Եվ եթե ստեղծողը այդ ինֆորմացիայի եւ կարդացողը այդ ինֆորմացիայի նույն ծրագիրը չունեն, խնդիր է առաջանում։ Ուրեմն Tim Berners-Lee անունով մի մարդ, որը ծրագրավորող էր եւ ինքը համարվում է հայրիկը World Wide Web-ի, նկատեց, որ հա, ինտերնետը հրաշալի բան է, բայց խնդիրներ կան, որովհետև մարդիկ չեն համաձայնվում, ինչ պետք է ուղարկեն, ինչ ծրագիրներ պետք է օգտագործեն, որպեսզի ամեն ինչ ցենց հարթ աշխատի իրար հետ։ Եվ ինքը առաջարկեց, որ մի ոպե, եկեք ուրեմն ընդունենք օրենքներ, որպեսզի բոլորը, ուրեմն եթե մենք համաձայնվենք, որ բոլորս ուրեմն համանգվում ենք, ենթարկվում ենք, այսինքն այս օրենքներին, ինտերնետը շատ գեղեցիկ ձևով իրար հետ կաշխատի, եւ դա ուրեմն հետո վերջում ունեցավ մի հատ ուրիշ անուն, որը կոչվեց World Wide Web։ Այսինքն World Wide Web-ը դա ինտերնետն է, պլյուս այդ բոլոր օրենքները, որպեսզի նա ասենց հարթ իրար հետ աշխատի։ Օրենքներից մեկը նա էր, որ այն ֆայլերը, որոնք որ մենք ուղարկում ենք իրար, որը պետք է կարդացվի, պետք է բոլորը գրված լինեն նույն ֆորմատով, այսինքն նույն լեզվով։ Այդ լեզուն HTML լեզու է, Hypertext Modeling Language, հա, HTML։ Ուրեմն այդ HTML-ը դա լեզու է, ու եթե միտքը նրանում էր, որ եթե մենք բոլորս հասկանանք, որ այն ինֆորմացիան, որ մենք դնում ենք web-ի վրա, հա, համընկվի այդ ֆորմատով, ապա հետո ծրագրավորողները կարող են գնալ ու ստեղծեն ծրագիրները, որոնք որ գիտեն այդ ինֆորմացիան կարդալ, նկարել էկրանի վրա, եւ
Խնդրեմ, բոլորը կարող են այդ ինֆորմացիան գրել, կարդալ եւ այլն, կարեւորը որ բոլորը նույն ձևի այդ ինֆորմացիան գրեն եւ նույն ձևով կարդան։ Եվ ահա ստեղծվեցին ուրեմն browser ծրագիրներ։ Browser-ը ինչ է, դա մի ծրագիր է, որը հասկանում է World Wide Web-ի օրենքները, համընկվում է այդ օրենքներին։ Ինքը գիտի HTML-ը ինչ է եւ գիտի ինչպես HTML նկարի էկրանի վրա։ Այսինքն browser-ը ոնց է աշխատում։ Ուրեմն մենք երբ որ վերևը գրում ենք browser-ը ասելով ասեն Chrome, Firefox, Internet Explorer եւ այլն։ Երբ որ մենք վերևը գրում ենք ինչ-որ մի հասցեն, այդ հասցեն հետո թվայնացվում է, դառնում է ինչ-որ մի թվային հասց է, ինտերնետի հասց է, հա։ Հետո ուրեմն փաթեթ է գնում դեպի այդ հասցեն, խնդրանք, որը ասում է ինֆորմացիա եմ ուզում այս հասցեով գտա, քնշում եմ։ Հետո այդ ինֆորմացիան ուղարկվում է հետ այդ հասցեի, այդ հասցեից, այդ համակարգչից հետ է գալիս մեզ։ Եվ այդ ինֆորմացիան, որը հետ է եկել, նկարվում է էկրանի վրա։ Ինչպես է կարողանում browser-ը ցանկացած ինտերնետի կամ World Wide Web-ի վրայի համակարգչի ինֆորմացիան քաշի ու նկարի էկրանի վրա։ Այդ ո՞նց։ Որովհետև բոլոր այդ ինֆորմացիան համընկվում է այդ օրենքներին, որտեղ ցանկացած կայք, հա, օրինակ, որը գտնվում է, չգիտեմ, Firefox, Facebook-ի համակարգչի վրա, թե Google-ի համակարգչի վրա, թե հոպարի համակարգչի վրա։ Ինքը բոլորը HTML-ա։ Ուղղակի ինֆորմացիան է մեջի տարբերվում, բայց ֆորմատը, ձևը, թե ինքը ոնց է նկարագրվում, նույնն է։ Հետևաբար, browser-ը, երբ որ քաշում է այդ ինֆորմացիան, ինքը գիտի ինչպես նկարի իր մեջ։ Դենց ու այդ խնդիրը, որ ինչ-որ մեկը ինչ-որ պատկերացրեք, միջև դա, երբ որ ինչ-որ կայք եք նայում ու կլիկ եք անում, այդ ինչ-որ այդ մյուս կայքը չեք կարող բացեք, որտեղ գրված է ինչ-որ լրիվ ուրիշ խառը լեզվով։ Քանի որ ամեն ինչ հիմա գրված է HTML-ով, շատ հեշտ կարելի է մի կայքից ուրիշ կայք գնալ, այսինքն մի ինֆորմացիայից, որը գալիս է մի համակարգչից, ամիջապես գնալ խնդրել ուրիշ համակարգչից իրար ինֆորմացիա եւ իրան ինֆորմացիան նայել։ Դա շատ կարեւոր է, շատ հետաքրքիր է, շատ կարեւոր է եւ հնարավորություն է տալիս, որ մենք կարողանանք ամբողջ web-ի հետ շփվենք որպես մի sense պատոհան, որպես մի browser, մի browser-ի միջոցով մենք կարող ենք ամբողջ web-ով քայլենք։ Ոնց որ ինքը մի բան է, բայց իրականում ինքը մի բան չի, ինքը լիքը տարբեր համակարգիչներ են, որոնք որ ունեն տարբեր ինֆորմացիա, որից մենք անընդհատ խնդրում ենք եւ նկարում ենք մեր էկրանի վրա։ Հիմա HTML-ը շատ լավ է, որտեղ ինքը ասում է ինչ նկարել, բայց նաև մարդիկ որոշեցին, որ լավ կլինի մենք նաև գեղեցիկ ձևի նկարենք, այսինքն մեկը պետք է մի հատ երկրորդ լեզու, որպեսզի մեզ ասի ոնց նկարել այդ ինֆորմացիան, ինչ գույնով, ինչքան, ասենք, ավելորդ տարածություն աչից ձախից եւ այլն եւ այլն։ Եվ ահա ստեղծվեց նոր լեզու, որը կոչվում է CSS։ Այսինքն CSS-ը մի երկրորդ լեզու է, որը նկարագրում է, թե ինչպես պետք է նկարել HTML-ի ինֆորմացիան, օքեյ։ Եվ հետո դրանից հետո ստեղծվեց JavaScript-ը, որը ծրագրման լեզու է, որը ավելացեց լոգիկա, որպեսզի մենք կարողանանք այդ HTML-ը, օրինակ, փոխենք։ Հենց այն ընթացքում, երբ որ մենք նայում ենք, այսինքն, որպեսզի կայքերը դառնան ոչ թե ուղղակի ժուրնալ, հա, որ թերթում ես ու վերջ, այլ դինամիկ ծրագիրներ, որոնք որ կարող են ռեակցիա տան, ինչ որ բան փոխեն, ինչ որ բան, ինչ որ լոգիկա աշխատացնել, ինչ որ բան նկարեն եւ այլն եւ այլն։ Եվ ահա ստեղծվեց հիմիկվա, ուրեմն World Wide Web-ը կամ Web-ը, հա, այսպես ասած, որը մենք հիմա բոլորը օգտագործում ենք եւ շատ սիրում ենք։ Հույսով եմ այսքանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ